Karantini pag dërneri hetevum avelanum e në ndanekam bërnucian dhe pkere. Այսպիսով, Չինաստանի Հուբեյի նահանգում, որտեղ էլ սկիզբ է առել կորոնավիրուսը, ըստ ոստիկանության, փետրվարին ընտանեկան բռնության դեպքերը աճել են 3 անգամ, 47-ից հասնելով 167-ի, նախորդ տարվա նույն ժամանակամիջոցի համեմատ։ Այնուհետև կորոնավիրուսը տարածվեց Եվրոպայում, որտեղ ևս շատ երկրներ սահմանեցին համազգային կարանտին, եւ այստեղ ևս արձանագրվեց կանանց նկատմամբ ընտանեկան բռնության թվերի աճ։ Ֆրանսիայի Նանսի քաղաքում Միկին գնացել է դեղատուն, բայց ոչ դեղ գնելու նպատակով, այլ դեղատան աշխատակցի միջոցով ահազանգելու կողակցի կողմից բռնության ենթարկվելու մասին։ Ժամեր անց տղամարդը ձերբակալվել է։ Ֆրանսիայի ներքին գործերի նախարարի տեղեկացմամբ կարանտինի օրերին երկրում 36%-ով աճել են ընտանեկան բռնության դեպքերը։ Կառավարությունը խոստացել է տուժածներին տեղավորել հյուրանոցներում եւ փոխհատուցել ծախսերը։ Բռնությունը կանխելու նպատակով էլ սուպերմարկետներում կբացվեն խորհրդատվական կենտրոններ։ Կառավարությունը նաև հավելյալ 1 միլիոն եվրո կհատկացնի ընտանեկան բռնության դեմ գործող կազմակերպություններին։ Ֆրանսիայում այս օրերին գրանցված ընտանեկան բռնության դեպքերից 2-ը մահվան ելքով է։ Դեղատան աշխատակցի միջոցով ահազանգելու ֆրանսիական փորձը սկսեցին կիրառել նաև իսպանացի կանայք։ Բռնության ենթարկված կանայք չկարողանալով բացահայտորեն խոսել բռնության մասին, դեղատներում կամ խանութներում սկսեցին գաղտնաբառեր կիրառել, օրինակ դիմակ 19, ինչն էլ նշանակում էր, որ նրանք օգնության կարիք ունեն։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության բրիտանական Refuge HQ-ի տվյալներով էլ կարանտինային օրերին պաշտպանություն ստանալու նպատակով զանգերն ավելացել են 25%-ով։ Իտալիայում սեռական խտրականություն ու կանանց նկատմամբ բռնությունը միշտ էլ եղել են։ Սակայն, ըստ Ռոմի Լուշայի Սիեստա կանանց կացարանի աշխատակից Սիմոնա Ամերատայի, այս օրերին իրավիճակը սրվել է։ Տելեֆոնը Ռոսա ընտանեկան բռնության կանխման թեժ գծի տվյալներով էլ մարտ ամսվա առաջին 2 շաբաթների զանգերը հակառակը 55%-ով ավելի քիչ էին։ Ենթադրաբար, կանայք այդ օրերին մտածում են, թե ոչ մեկն իրենց օգնության չի հասնի, իսկ հիմա զանգում են ու խոսում շշուկով։ Ընտանեկան բռնության դեպքերը Կիպրոսում սկսեցին ավելանալ մարտի 9-ից հետո, երբ այդ կղզի պետությունում գրանցվեց կորոնավիրուսի առաջին դեպքը։ Իսկ Հնդկաստանի Ութար Պրադեշ նահանգում, որտեղ կանանց նկատմամբ բռնությունը միշտ էլ եղել է, այս օրերին ստեղծել է բռնությունը կանխող նոր կառույց։ Հետխորհրդային երկրներից Ղրղստանում նույնպես այս օրերին աճում են բռնության դեպքերը։ Շատերը նույնիսկ վախենում են զանգել ոստիկանություն կամ օգնության կենտրոններ, քանի որ նրանց բռնության ենթարկած անձը տանն է ու հետևում է ամեն մի քայլին, նշում է ճգնաժամային կենտրոնի տնօրեն Տոլկուն Տուլեկավան։ Կորոնավիրուսով հաստատված վարակակիրների թվով աշխարհում առաջատար ԱՄՆ-ում եւս ավելացել են բռնության դեպքերը։ Այսպիսով, նախորդ ամիս Տեխասի Հյուստոն քաղաքի ոստիկանությունը ստացել է 300-ից ավելի զանգ, քան փետրվարին։ Իսկ ահա Հյուսեին Կարոլինայի Շարլոտ Մեքլենբուրգում ահազանգերի թիվն ավելացել են 517-ով։ Ավստրալիայի կառավարությունն էլ վկայակոչելով Google-ի տվյալները հայտնել է, որ այս օրերին երկրում 75%-ով մեծացել է ընտանեկան բռնության դեմ օգնություն ստանալու մասին հարցման թիվը։ Երկրի կառավարությունը ուժի մեջ է մտցրել օրենսդրական փաթեթ կորոնավիրուսի օրերին ընտանեկան բռնության զոհ դարձած անձանց աջակցելու համար։ Բազմաթիվ ուսումնասիրություններ վկայում են, որ հուզական սթրեսային իրադարձությունները կարող են ագրեսիվ պահվածք առաջացնել։ Հետազոտողները նման վարքագիծերի նկատել նաև 2008 թվականի տնտեսական ճգնաժամի ժամանակ։ Համաձայն առողջապահության համաշխարհային կազմակերպության, յուրաքանչյուր 3 կնոջից մեկն իր կյանքի ընթացքում ենթարկվում է ընտանեկան բռնության՝ ֆիզիկական և հոգեբանական։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը անդամ երկրներին խորհուրդ է տվել հնարավորության սահմաններում մեծացնել ընտանեկան բռնության զոհերին աջակցություն տրամադրող հասարակական կազմակերպությունների ֆինանսավորումը, վտանգի մասին ահազանգելու հատուկ համակարգեր տեղադրել դեղատներում ու մթերային խանութներում։ Վերջին շաբաթների ընթացքում տնտեսական և հասարակական ճնշումների ու վախերի ուժեղացման պայմաններում մենք ականատես ենք դառնում ընտանիքում բռնությունների սարսափելի բռնկման, ասել է Անտոնիո Գուտերեշը։ Նա հավելել է, որ մեկուսացման անհրաժեշտության պատճառով մեծ թվով կանայք հայտնվեցին բռնության հակումներով զուգընկերների թակարդում։